Kristallayın, hamovcur, patmakan ahpürit. Կոնչաբանյան դուքել եք այստեղ Ռուսիայի հրապարակում, մենք տեսնում ենք, որ մարդիկ տարբեր փողոցներ են փակում բողոքի ակցիաներ եւ ինչն է հատկանշական։ Իշխանության ներկայացուցիչներն ասում են, այս գործողություններով նոր պատերազմի համար հող են նախապատրաստում ընդդիմադիրները։ Խնդրեմ ձեր տեսակետը։ Ժամանակին, երբ որ Լևոնին ակաժներից բռնեցին եւ շփրտեցին իշխանությունից, նույնն էլ ինքն է ասում։ Հա, գնում է խաղաղության իշխանությունը։ Պատերազմի 30 տարի մենք այդ պատերազմի փոխարինն ցանկ գծտիկ պարտադրին պետք է պատերազմ դեպի շփյանը։ Ինչպես է գնահատում այս բողոքի ակցիաները։ Մենք տեսնում ենք տարբեր փողոցներ են փակվում Երևանում եւ ոստիկանները շատ արագ գործի են անցնում ուշքիր առելով բերման ենթարկում քաղաքացիներին։ Դե մի տենց ակցիացին մենք են գալիս։ Որտեղ եք դուք։ Մենք գտնվում ենք Կիևյան փողոցի վրա, Կիևյան Վաղարամյան մետրոյի հարևանությամբ։ Ճիշտ ասած, այնտեղ բավական նորմալ անցավ։ Մոտ մի ժամ ճանապարհ բացեցինք, կարողացանք մեր գործողությունը ասնել տրամաբանական ավարտին եւ ոստիկանությունը տենց բիրկուշ չկիրառեց մի բան դեր։ Բայց դրանից հետո ոտքով երբ որ գալիս ենք այդտեղ, մեզ ամբողջ ճանապարհ ուղեկցին։ Հա։ Ինչ ասեմ, սա գործողություն է, որի նպատակը մարդկանց դուրս բերել փողոց, բացատրելով, որ վերջը ժողովրդը պիտի զարթնի եւ ասի գործողության։ Սա զուտ իրազեկման գործողություններ են, որպեսզի ժողովրդը վերջապես հավատա, որ գործողությունները լուրջ են եւ նպատակը մեկն է՝ հեռացնել այս իշխանության, ինչքան շուտ պետքն է։ Մենք ընդհանրապես 1-2 օրվա կոպտասից ապրելու շանս ունեմ։ Որից հետո կլինեն ստորագրություններ, պայմանավորվածություններ, բացարձակապես մեզ որպես պետություն և որպես ազգ սպանելու նպատակով։ Պարոն Չաբանյան, ինչու օրինակ այդքան էլ մարդը, հայ մարդը չի գիտակցում այն անվտանգային խնդիրները, ինչին ինքը կարող է բախվել, որ այսօր Արցախն է, Սյունիքն է, հեռու չէ, որ Երևանն է լինելու։ Մենք խոսում ենք Վայոցձորից, այլևս Արարատի մարզից։ Որովհետև ժամանակ, բավական ժամանակը ծախսվել այդ մարդկանց մեջ, ավելի շատ զարգացնելու կրապաշտությունը, մորթապաշտությունը, ստամոքսապաշտությունը, քան հայրենասիրությունը։ Որովհետև դպրոցներից հայրենասիրության դասավանդումը հանեցին, որովհետև երեխաների մեջ սկսեցին եվրոպական արժեքներ դասավանդել, որովհետև Թուրքիայի հետ հարաբերություններ եւ ընկերություններ հաստատելու մասին սկսեցին անընդհատ մարդկանց գլուխը լցնել, եւ այսօր անգամ հաստացի ապացույցներ, որ դա սուտ է, որ Թուրքը չի կարա լինի բարեկամ եւ նրա այդ խաղաղության գնալը դա ինքնասպանության փորձ է, ինչպես դա եղավ 1915 թվականին։ Բնականաբար ժամանակը շատ ենք կորցրել եւ այդ ամենը վերադարձնելու համար ուղղակի ժամանակ է պետք։ Եվս մեկ անգամ ձեր կոչ այն մարդկանց, ովքեր դեռ տանն են եւ չգիտեմ, մեղադրում են ձեզ, որ բան չեք անում եւ իրենք են ինչ-որ բանի են սպասում։ Եթե կան այդ մարդիկ, որոնք տունն են, բայց ուզում են, որ մենք գործողություն անենք, թող դա մի անում։ Մենք հերել ենք դուրս եւ անում ենք այդ գործողությունը։ Փոքր երեխաներ տունը թողնելով, աշխատանքը թողնելով, լիքը ուրիշ մեզ համար անհրաժեշտ կարևորագույն բաները թողած, հիմա եկել ենք հելել ենք փողոց, մեր կյանքի, մեր առողջության հաշվին փորձում ենք փրկել հայրենիքը։ Եկեք միացեք մեզ։ Կոչս մենակ դա է, ուրիշ տունը նստելով եւ հույսները մեր վրա դնելով, մեզ մենակ թողնելով արհավիրքի եւ վտանգի առջեւ, դա է նույնն է, ինչ ոնց որ մեր 5000 զոհերին այս իշխանությունները մենակ թողեցին պատերազմի դաշտում, զուտ նրա համար, որ մենք զոհ ենք, սպանելու համար։ Եթե դա եք ուզում, կարող ես ստացվի ձեր։ Շնորհակալ եմ։
Thank you.